Ձեզ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանի Մեծյունի շերտի հաստությունը հասած է 5 մետրի։ Արցախի ԱԽ քարտուղար Վիդալի Բալասանյանը հայտարարություն տարածած է։ Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ։ Միջերկրի պատմության մեջ ամենաշատ իրավախախտման վճիռները կայացուցել է ընդդեմ Թուրքիայի։ Արևմտյան Հայաստանի Գարինի Բալակլալիջը չի սարիր նույնիսկ նվազ 50 աստիճանին։ Արևմտահայ քրականության ամենահայտնի գին քրողը Զաբել Եսայան այսօր Թավիթ Սարաբյանի թևի ծննդյան օրն է։ Արևմտյան Հայաստանի Վանի նահանգի Չալդրան շրջանին մեծ ցյունի դեղումները բացասաբար գաստեն գենցաղի վրա։ Գշարունակվի 5 մետրի հասնող ցյունի շերտերով ծածկված ճանապարհներում ակրելու կրտնաճան աշխատանքը, որը կկատարվի փրկարար խումբերու մասնակցությամբ։ Բարձրաթիր հատվածները գտնվող թաղամասերու և քյուղերու ճանապարհները փանալու չանքերը գշարունակվին անխափան։ Բարձրաթիր վայրերում մեծ ցյունի բարձրությունը դեղդեղ գահասնի 4-5 մետրի։ Միակ նպատակն է վերացնել այստեղի բնակիչներու երթևեկությանը, խոչընդոտող խնդիրը և ապահովել անոնց կապը բարի հետ։ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիդալի Բալասանյանը հայտարարություն տարածած է։ Հայտարարության մեջ մասնավորապես կսկսվի խոսակցություններ գային մասին, թե իբր Ստեփանագերդ քաղաքի վերաձնունդի հրապարակին պետական շենքերուն կդեղատրվի ադրբեջանական թրոշ, հարկը համարեմ կդրուք հերքել այդ լուրերը։ Որոշ լրատվամիջոցներ և սոցիալական ցանցեր լուրեր կդարածեն, թե Արցախի պաշտպանության բանակը կազմալուծված է և ըստ այդ լուրերու դրամապանության Արցախի սահմաններու պաշտպանության կազմակերպում չլար։ Այս կապակցությամբ կցանկանամ տեղեկացնել, որ Արցախի պետական մարմինները ներկաբահին կսպահվին պայմանագիրային հիմունքներով պրոֆեսիոնալ ստորաբաժանումներ կազմակերպելու հարցով մեր սահմաններու պաշտպանության նպատակով։ Հասարակության որոշ շրջանակներու մեջ մտավախություն կա, որ Արցախի որոշ շրջաններ կփնակվին ադրբեջանական ընտանիքներով։ Խոսակցություններ կդարձվի նաև այն մասին, թե մասնավորապես Ստեփանագերդի արևդրային գետերու մեջ ադրբեջանցիները քնումներ կկատարեն։ Կհավաստիացնեմ, որ նման խոսակցությունները զուրկ են որևէ հիմքե։ Սիրելի արցախցիներ, Արցախի իշխանություններու անունով կհավաստիացնեմ ցեզ, որ չնայած պատերազմական գործողություններու հետևանքով մեզ հասցված անդառնալի կորուստներու պետությունը մշտապես հանձնարու է կատարելու բնակչության, անվտանգության և բնականոն կենսագործունեության ապահովման և իր բարդականությունները, ըստ այդ կոչկնեմ դուրք չի տալ գեղձ լուրերուն։ Արցախցի արժանապատիվ կյանքի համար անհրաժեշտ պայմանները ստեղծելու և ընդլայնելու ուղղությամբ ամեն ինչ կկատարվի։ Արցախի պաշտպանության նախկին նախարարի և պաշտպանության բանակի նախկին հրամանատար գեներալ լեյտենանտ Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ։ Այս մասին ազատության հայտնեցին պաշտպանության նախարարության դեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն։ Ջալալ Հարությունյանը արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ վիրավորված էր։ 2020 թվականի հոկտեմբերի 27-ին Արցախի պաշտպանության նախարարի և պաշտպանության բանակի հրամանատար նշանակվեցավ Միքայել Արզումանյանը։ Հաջորդ օրը Հարությունյանին շնորհվեցավ Արցախի հերոսի գոչում։ Դեկտեմբերի 4-ին Ջալալ Հարությունյանը թուրս գրվեցավ հիվանդանոցեն։ 2020 թվականի արդյունքներով Թուրքիան առաջինն է այն պետություններու շարքին, որոնց մարդու իրավունքներու Եվրոպական թատարանը մեղավոր ճանաչել է իրավախախտումներու մեջ։ Նյութին անդրադարձել է թուրքական Հուրիյեթ թերթի Սյունագագիր Սեդատ Էրքինը։ Նախորդ չափած միետը հրապարակել է իր հիմնադրման 1959 թվականին ի վեր գայացած վճիռներու վիճակագրությունը ըստ երկիրներու։ Թուրքիան իրավախախտումներու դեսագետեն գրգին բահբաներ է իր առաջադարձ թիրքը։ Ընդ որում, եթե հաշվի առնենք, որ Թուրքիան անհատական թիմումները թույլատրել է 1987 թվականին, հետևաբար այդ խախտումները դեղի ունեցել են ընդամենը 34 տարվա ընթացքին քրած է հեղինակը։ Ըստ հրապարակված դվյալներուն, միետը 1987-2020 թվականներուն Թուրքիայի թեմ ընդհանուր արմամբ 3742 վճիռ կայացել է, որոնց մեջ 3309-ի բարակային Թուրքիան մեղադրել է առնվազն 1 իրավունքի ոտնահարման մեջ։ Արևմտյան Հայաստանի Էրզուրում նահանգի մեջ գտնվող Բալակլալիջը, որը նույնիսկ նվազ 5 աստիճանին չի սարիր, կբարձվի նաև, որ բուժիչ հատկություն ունի։ Կան բնդումներ, որ լիճ մտնող քաղաքացիները չեն հիվանդանար։ Դեղի բնակիչները Բալակլալիջը սուրբ կհամարեն։ Լիճի ամենակարևոր հատկությունը այն է, որ չի սարիր նույնիսկ ցմերվա ամենացուրտ օրերուն։ Հակառակ ցուրտ եղանակին ջուրի չերմաստիճանը կարող է բարձրանալ մինչև 22 աստիճան։ Բացի այդ, այն վայրով, որ գեղոսի ջուրը կանաչ մարգագետիններ են, հարագից քյուղերու բնակիչները չեն դարաբիր հոտացավեր են, քաղաքացիները ամառ ցմեր գլողան այդ լիճի մեջ, այդ պատճառով ալ չեն հիվանդանար։ Ձնած է 1878 թվականի փետրվարի 4-ին Բոլիսի Սիլիհդարի այգի կոչված թաղամասին մեջ։ Նախուսաները մասնավոր դպրոցի մեջ ապահովարդեր է Սկյուդարի Սուրբ Խաչվարժարանը, 1 տարի աշակերտեր է Արշակ Չոբանյանին։ Դիգին Զաբել Եսայանը Բոլսահայ նորաքույն քրականության անվանի թեմքերն մեկն է։
Երկու տասնյակ դարի է անոր պատմվածքները մանրավեբերը գդպակրվին թուրքահայ համարյա փոլոր թերթերուն մեջ։ Առաջին անգամ Արշակ Չոբանյանի ձաղիկ հանդեսին դպակրվեցավ Դիգին Եսայանի արձակմը փանաստեղծությունը, երբ հեղինակը 17 տարեկան թերադի օրիորդ էր։ Այնուհետև Զաբել Եսայանը մինչև 1902 թվականը ապրած է Փարիզի մեջ որպես քրականության ուսանողուհի, ապա վերադարձել է Կոստանդնուպոլիս նվիրված եկեղեցի քրականության։ Ադանայի սարսափներու թաթարում են վերջ Դիգին Զաբել Եսայանը մեկնեց Կիլիկիա, անցավ տեսնելու և քաղաքապետ գազմելու այն անսահման դժվարություններու մասին, որոնց ենթակա եղած էր դեղական հայ ժողովուրդը։ Դիկնոջ այդ ճամփորդության արդյունք եղավ անոր ավերակներու մեջ վերնակիրը գրող գործը։ Զաբել Եսայանի համար ճակատագրական գլար Երևանի համալսարանը նստած աշխատանքային հրավերը 1933 թվականին։ Ժամանակները աղետալի էին. Ստալինյան բռնություններ, հալածանքներ, փանդեր ու մահապատիժներ։ 1936 թվականի քրողներու միության մեջ քրողի ելույթին գահաչորդեց ցերպակալությունը։ Առ այսօր որոշակի ստույգ տվյալներ չի գան ամենափեղմնավոր արևմտահայ գինարցակագիր եղերական մահվան հանգամանքներու ու դարեթիվի մասին։ Մահվան դարեթիվը ըստ որոշ տեղեկություններու 1943 թվականն է։ Արցախյան ազատամարտի լեգենդներն մեկը Թավիթ Սարաբյանը այսօր կթարնար 55 տարեկան։ Թավիթ Սարաբյանը ծնած 1966 թվականի փետրվարի 4-ին Երևանի մեջ, ջարդարապետի ընտանիքի մեջ։ Հայրը Էդուարդ Սարաբյանը Երևանի գլխավոր ջարդարապետն էր, մայրը Էմմա Սարաբյանը ականավոր գիտնական։ 1984 թվականի մայիսին մեկները խորհրդային բանակ, 1985 թվականի հոկտեմբերին անօրդադաբար դերեն 4 տարվա ազատազրկման ազգամիջյան կոնֆլիկտի համար։ Փանդենիելելը յետ չէ վերաթարցած համալսարան, սպավեր է գինոյով Գենադի Մելքումյանի մոտ աշխատել է որպես ռեժիսորի ընթերակա։ 1990 թվականին մեկներ է ռազմաճակատ առաջաբահքից, ընդունվեր է հրամանատար Լեոնիդ Ասկալտյանի անկախության բանակի շարքերը, հետագային մեծ ընդիքրան աշխարհազորայիններ ու քունտի հետ մասնակցել է Շահումյանի շրջանի Փուզլուխ, Մանաշիտ, Ղարաչինար, Սարիսու, Էրքեչ քյուղերու ինքնապաշտպանական մարտերուն։ Հայրազմիկի ուժը թշնամի վրա սարսափ կդարածվեր և բադահական չէ, որ ադրբեջանցիները անոր կանվանեին ահեղ դև։ 1991 թվականի հոկտեմբերի 30-ին գեներալ Արգադի Դերթատևոսյանի հրամանատարության ներքո մասնակցել է Հաթրութի շրջանի Դող գյուղի ազատագրմանը։ Դուն թարնալով սովորաբար զուսպ Թավիթը ուրախությամբ կհայտնեմ օրը, քո հարազատ գյուղը ազատագրված է։ Հիմա պետք է ազատագրել հորս հարազատ քաղաքը Էրզրումը։ Այդ մոր և որդու վերջին հանդիպումներ։ Դևը զոհվեր է Շահումյանի շրջանի Թոտան գյուղի համար մղվող մարդին 1991 թվականի տեկտեմպերի դասին։ Դևի աձույնը ամփոփված է Երևանի Երապլուր զինվորական պանթեոնին մեջ։ 1996 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանակիրով Թավիթ Սարաբյանը բարգևատրվել է արիության համար շքանշանով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք գրում կնա մեր երկիրը ստեղծագործությունը։ Ես Հարավագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։